Բացահայտել, պատժել ու բացառել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախկին խորհրդական Արսեն Խառատյանի գրառումը տարիներ առաջ քաղաքական շարժարիքներով բռնությունների բացահայտման մասին բուրըն քննարկում է առաջացրել։ Խառատյանը հիշեցնում է իր ու մի շարք այլ քաղաքացիների նկատմամբ կատարված բռնությունները և նշում, որ ԱԱՑ-ում ու անվտանգության այլ մարմիններում գործել են խմբեր, որոնք վերնախավի հրահանգներով հաշվի արդարներ են իրականացրել ոչ ցանկալի անձանց նկատմամբ։ Այս խմբերի մասին հետհեղափոխական շրջանում որևէ բացահայտում չի եղել։ Քաղաքական օրակարգում այս մասին անգամ խոսակցություն չկա։ Խառատյանը գրում է, որ հետապնդումներ իրականացրած շատ ուժայիններ շարունակում են պաշտոնավարել ու ներսից հարվածներ հասցնել հեղափոխության աջակիցներին։ Եթե ներկայիս պետական համակարգը անկարող է պաշտպանել ինձ ու շատ ընկերներիս, իսկ գործող քաղաքական իշխանություն չի ցանկանում լուրջ խոսակցություն ծավալել անցյալի գնահատականի, լյուստրացիայի, իրական անցումային արդարադատության մասին, ապա դա պետք է անել ներքևից վերև սկզբունքով, ինչպես եղել է նախկինում, նշում է Արսեն Խառատյանը։ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Վիլեն Գաբրելյանի վրա 3-4 դիմակավորված անց հարձակվել էր 2015 թվականի հունվարին Երևանի կենտրոնում Կողբացի Ամիրյան Խաչմերուկի մոտ։ Ջահերի մոտ մոտավորապես ՎԱԶ 21-010 սև ավտոմեքենա եկավ, մոտիկացավ, կտրուկ արգելակեց։ Ես 3 հոգի հաստատ տեսել եմ, բայց կարողա 4 հոգի են եղել, այնտենց ուզեցան արևագման փորձ արեցին ստեսնեն ավտոյի մեջ, չկարողացան, դրանից հետո սկսեցին արդեն այնտենց ձերքերով, բռունցներով ու մահակներով ծեծել ինձ, երևի տենց մի 3-4 րոպե է տվել ընդհանուր։ Հարուցված քրեական գործերի ընթացքը շատ նման է՝ գործի հարուցում, քննություն, ապա փաստերի բացակայության պատճառով գործի կարճում, բռնարարներն ու պատվիրատուները չեն բացահայտվել։ Իմ համար հստակ է միանշանակ, որ այդ գործը շատ թերի է վարվել, կարա մի օրինակ բերեմ սովորական, ես մոտավորապես կիլոմետր ու կես քայլել եմ, այդ քանի մեջից, այդ իմ քայլածուղուց, մենակ մի տեղից է ոստիկանությունը կարողացել տեսածագրություն վերցնի, հենց էս սրճարանի, ստեղ հենց է, հենց կամերա, կա։ Հա, հենց մենակ էս կամերան ու ուրիշ ոչ մի բան է։ Լրագրող Մարկ Գրիգորյանի հետ կատարված դեպքը տեղի է ունեցել ավելի վաղ, 2002 թվականի հոկտեմբերին։ Նա որպես լրագրող այդ ժամանակ աշխատում էր 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության մասին պատմող հետաքննական նյութի վրա։ Անհայտան 2002 թվականի հոկտեմբերի 22-ին, ես էս նույն ձևով քայլում էի, հենց էստեղով, երբ որ հասա, արդեն վերջին էի մոտենում, ինչ-որ շխշխկոցները լսեցի հետևից, ուշադրություն չդարձրեցի և հենց հասա այ էստեղ, էստեղ դեռ բորդյուրը կար, ոտքերիս տակ նռնակը պայթեց, բարձացա այսպես բորդյուրի վրա ոտքս դրեցի, նռնակը մնաց բորդյուրի տակ ու տրաքեց, ու դրա համար բորդյուրը փրկել է իմ կյանքը և քանի որ շատ մոտ էր ոտքիս, իմ բոլոր վերքերը մակերեսային էին, որովհետև բեկորներ այսպես ուղիղ թռան վերև, մի տեղ բախտս չբերեց, որ բեկորը խփեց թևիս տակին և մտավ թոքիս մեջ, մինչև հիմա երևում է այստեղ հետքը, այդ բեկորները երկուսն էլ հանեցին միանգամից, բայց մինչև հիմա մոտ 20 բեկոր ես ունեմ մարմնիս տարբեր մասերում։ Ոստիկանները մահափորձի օրը հայտարարում են, թե հակված են կարծել, որ պայթյունը ուղված է եղել այլ անձի դեմ, և Մարկ Գրիգորյանը պատահական տուժող է։ Գրիգորյանը հստակ տեսել է, որ պայթուցիկը նետվել է հենց իր ուղությամբ։ Նա կատարվածը կապում է հոկտեմբերի 27-ի երկրորդ տարելիցի կապակցությամբ իր պատրաստած հոդվացի հետ, որը գրելու համար հարցազրույց է ունեցել մի շարք իրազեկ մարդկանց հետ։ Հոդվածը պետք է լույս տեսներ եվրոպական լրատվամիջոցներից մեկում։ Մարկ Գրիգորյանի դեպքում ևս գործի քննություն ընթացել է գրեթե նույն սցենարով։ Մի քանի ամիս քննությունից հետո այն կարճվել է հանցագործության բացահայտման համար բավարար փաստերի ու ապացույցների բացակայության պատճառով։ Իհարկե չգտնվեց և հենց որ օրենքով սահմանված ժամկետ անցավ, գործը անմիջապես փակվեց։ Գրիգորյանը հեռացել է Հայաստանից Մեծ Բրիտանիա և աշխատանքի անցել BBC-ում։ Ես արդեն այդ ժամանակ պատրաստվում էի մեկնելու, որովհետև դրանից առաջ ինձ մոտ, իմ տուն, եկավ մի շատ բարձր պետական պաշտոնյա և բառացիորեն ասեց հետևյալը, պարոն Գրիգորյան, մենք չենք կարող ապահովել ձեր անվտանգությունը Հայաստանում։ Նա վերադարձել է Հայաստան տարիներ անց, երբ հստակ վստահեցումներ է ստացել, որ իր կյանքին վտանգ չի սպառնում, հանցագործությունը մինչև օրս բացահայտված չէ։
Քաղաքացիական ակտիվիստներ Դավիթ Պետրոսյանի եւ Գարիկ Միսկարյանի վրա հարձակումը տեղի ունեցել Թավշյա հեղափոխության օրերին 2018 թվականի ապրիլի 19-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի մոտ։ Ապրիլի 19-ին երբ հերթական անգամ մեզ բերման են ենթարկել ոստիկանները, ոստիկանական բաժանումից հետո քան որոշակի կապտուկներ կային, որ փաստաբանը խորհրդվեց, որպեսզի ֆիքսվեն։ Մենք եկանք հիվանդանց, որպեսզի հիվանդանցում այդ գործողությունը կատարվի, եւ հիվանդանցում 1 ժամ 2 ժամանակ ստեղ որ դուրս եկանք, մեզ անցած քաղաքացիներ մեզ մոտեցան հենց այստեղ, հարցնելով թե մենք ովքեր ենք, ինչ ենք անում, կոնկրետ անունը տալով նաեւ Թավիթով է, եւ հարցեցին ինչու եք հեղափոխությանը մասնակցում եք, ինչ եք անում, եւ սա շուտով իրենց խոսալու տոնը դարձավ այնպիսին, որ շատ վիրավորական էր։ Ստեղ եղավ այդ խոսակցությունը, այդ ամբողջովին ֆիքսված է հիվանդանոցի տեսանակարող սարքի միջոցով մենք որոշեցինք գնալ ու այս ամբողջ ճանապարհը, որ մենք այսպես գնացել ենք այն կողմ դեպի փողոցի կողմ, հարյուրանքներ են տեղացել մեր հասցեին, ու երբ որ 10-15 մետր արդեն հեռացանք հիվանդանոցից, այդ հարյուրանքները արդեն ամբողջովին այլ որակավորում ստացան, եւ մենք նրանց պատասխանեցինք, որ արդյունքում տես կտուկ տեղի ունեցավ, հենց փողոցի մեջտեղում բազմաթիվ քաղաքացիներ դա տեսան, բայց այս կրթուկից հետո նրանք փախան։ Նրանց գործը եւս քննվել է որոշ ժամանակ եւ հեղափոխությունից հետո կարճվել։ Պատճառը նույնն է՝ հանցագործության բացահայտման համար բավարար ապացույցների բացակայություն։ Մենք առաջացումներ ենք մասնակցել, տարբեր տեսանակով սարքերով ինֆորմացիա են հավաքել, բայց մեզ ասացին, որ ես ընկերս այսքան ամբողջ թուղթերի դափոն ստացանք, որտեղ մեզ ասացին, որ փաստի բացակայության պատճառով գործը կարճվել է։ Վիլեն Գաբրիելյանը, ինչպես եւ Դավիթ Պետրոսյանը վստահ են, որ ոստիկանության ու իրավապահ այլ կառույցներում գործել են ոչ ֆորմալ պատժի ջոկատներ, որոնք այն ժամանակվա էլիտայի պատվերով քաղաքական հաշվեհարդարներ են տեսել։ Ավելին ասեմ, վստահ են, որ բացահայտվածել է այդ գործը իրականում, էլի, այսինքն իրանք գիտեն, բայց եթե ոստիկանական համակարգը չի գործում, պարզ է, որովհետև նախկինում քրեաօլիգարխիկ համակարգ էր իշխում Հայաստանում, ոստիկանությունը կատարում էր մահակի դերակատարություն, առնվազն եթե այսպես ասած ոստիկանական համակարգի աշխատողներ չեն դա կատարել, բուն գործողությունը առնվազն կոչկման հարցում այդ գործը չբացահայտում, իրանք իրանց մեղավորությունը ունեն։ Երբ որ մենք իրական դուրս ենք եկել հիվանդանոցից, ես տարբեր համազգեստով մարդկանց եմ հանդիպել, ոչ ոստիկանական, քաղաքացիական, բայց նաև այնպիսի քաղաքացիական ու այնպիսի կեցվածքով, որոնք նաև հեղափոխության ժամանակ փորձում են մարդկանց բերման ենթարկել։ Մարգ Գրիգորյանը հստակ ոչինչ չի կարող ասել իրավապահ համակարգում պատժի ջոկատների առկայության մասին։ Ես ինչ որ նման բան լսել եմ, այդ ոչ ֆորմալ խմբերի մասին, բնականաբար ոչ հաստատել, ոչ հիմքել չեմ կարող։ Վիլեն Գաբրիելյանը միացել է Արսեն Խարաճյանի կոչին եւ դիմել գլխավոր դատախազին Նոր Երևան եկած հանգամանքներից ելնելով իր վրա գործադրած բռնության քրեական գործի վերաբացման խնդրանքով։ Մարգ Գրիգորյանը ողջունում է Արսեն Խարաճյանի գործերի վերաբացման վերաբերյալ գրառումը, սակայն թերահավատ է, որ կոնկրետ իր գործում դրական տեղաշարժ կարող է լինել։ Ես չեմ հավատում, որ հայկական քննիչները ի վիճակի են բացահայտելու իմ գործը։ Ես ավելի շատ կասեի այստեղ պրոֆեսիոնալիզմի մասին, որովհետև այդ գործից հետո ես բավականին երկար ժամանակ ամեն օր շփվել եմ քննիչի հետ ու տպավորված չեմ։ Դավիթ Պետրոսյանը թեպետ ողջունում է եւ կարեւորում է Խարաճյանի կոչը, սակայն Մարգ Գրիգորյանի նման թերահավատ է, որ գործը կվերաբացվի։ Խնդիրը գործող իրավապահ համակարգն է։ Մեր փորձը ոստիկանական մարմինների քննիչների հետ, դատական համակարգի հետ այս պահին ինձ ոչ մի հույս չի ներշնչում նոր հայցով հանդես գալու։ Իմ համար ավելի օգտակար է մենք իրականացնենք տարբեր ակցիաներ, այս խնդիրը բարձրացնենք, քան այդ քույն քննիչի մոտ նույն գործը վերաբացվի։ Իր գրառման մեջ Արսեն Խարաճյանը նշում է, որ հետապնդումներ իրականացրած շատ ուժայիններ շարունակում են պաշտոնավարել ու համակարգի ներսից հարվածներ հասցնել հեղափոխության աջակիցներին։ Սա ըստ նրա կարող է նշանակել երեք բան. իշխանության ձեռքը չի ազնում զբաղվել այս խնդրով, իշխանությունը նպատակահարմար չի համարում կամ անկարող է ձերբազատվել դրանից, իշխանությունը շարունակում է օգտվել այս համակարգի ծառայություններից։